Ողջույն, ես Mais Mike Karibyan-ն եմ։ Վերջի 22 տարիների ընթացքում կարողացել եմ օգտակար լինել մեր հայ համայնքին իրենց ֆինանսական հարցերով։ Խոսքը գնում է ապահովագրության եւ անշարժ գույքի վերաբերյալ։ Եթե հարցեր ունեք այս սերվիսների հետ կապված, դիմեք ինձ եւ ես մեծ սիրով կփորձեմ օգտակար լինել ձեզ։ Նշեմ, որ ին բոլոր սերվիսները անվճար են։ Կարող եք ինձ հետևել բոլոր սոցիալ մեդիա ցանցերով @MaisMikeCaribbean. Շնորհակալություն։